Eu vejo pessoas traduzindo já top ter recado de um dito que me chega ver. Chilernei, rara para um, se ter espaço e já bicha cá em cana ni artainha sred russa stani da ascunção na hagain, vozna shoiguin, está pis mote cancha, lhe fera maile retevela, vodki, cangnes nel hava vapar nerin, vai sarce me acabits, lucel, adrpejan snerinel, het uarkel, irens, dishkesh. Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի հայտարարեց, որ հարցադուցված է ադրբեջանցները հայտնվել են իրենց դիրքերում այն տարածքները, որոնք վերցրել էին ադրբեջանցները այժմ ռուսական խաղաղապահ ուժերի լիարժեք վերահսկողության տակ են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ Ռուսաստանը ստում է, և ինչու է Ռուսաստանը ստել։ Միգուցե Պուտինին ցույց տալու համար, որ հարցը կարգավորել ենք և Շոյգուն չի կարողացել մինչև այդ ոչինչ անել, ժամանակը լրացել է և Պուտինին ասելու բան չի ունեցել ու ստեղծել է այդ սուտը, որը Ադրբեջանը միանգամից բացահայտեց, ասացին, որ իրենք չեն հեռացել և ոչ էլ պատրաստվում են։ Հիմա ինչ է կատարվում, նույն իրավիճակն է, և Ռուսաստանին Ադրբեջանը ստախոս է անվանել, ու մինչև այսօր ռուսների կողմից հիստերիա չկա, միայն մեկ պետդումայի պատգամավոր կոչ արեց պայթեցնել ադրբեջանական նավթահորերը որպես պատիժ Ղարաբաղում առաջխաղացման։ Իհարկե, Ղարաբաղում առաջխաղացումը թույլ է տալու թե Հայաստանին, թե Ռուսաստանին Ադրբեջանի ցանկացած կետ ռմբակոծել, Ադրբեջանին նոր մեղադրանքների առաջադրվելու, նախ Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, և որով արդեն ինքը դառնում է պարջի ենթակապետություն։ Եվ եթե Ադրբեջանը շարունակի այսպես, ապա չի բացառում, որ եթե նավթին չհարված են, ապա իրենց դիրքերին հաստատ հարվածներ հասցնելու են, և Ռուսաստանը փաստացի նոր զորք ու զենք է ուղարկելու Ղարաբաղ, որովհետև եթե այնտեղ իրավիճակը լարվի կամ վտանգ լինի այդ լարման համար, ռուսական խաղաղապահ ուժերը հնարավոր է այդքան էլ չբավարարեն իրենց ղեկավարության սպասելիքները, և զորքի համալրում սկսվի Ղարաբաղ ժամանեն նոր խաղաղապահներ, որոնք կիրականացնեն Լեռնային Ղարաբաղի խաղաղության և անվտանգության ապահովումը, բայց Ադրբեջանը շարունակում է սպառնալ թե հայերին, թե ռուսներին ու պատասխան չեն պահանջում։ Ռուս-ուկրաինական բանակցությունները Ստամբուլում ավարտվել է և նշվել է հետևյալը, որ տեղի կունենա Պուտին Զելենսկի հանդիպում շուտով, արդեն 1 ամսից ավելի է պատերազմում են, և այդ պատերազմը արդեն դարձավ սովորական ամենօրյա երևույթ, Ուկրաինան դատարկված է, Կիևը լքված է, Ռուսաստանը շարունակում է պատերազմել և դրա հետ մեկտեղ նաև դատարկվել։ Հայաստան են գալիս սովորական մի քանի հազար ռուսներ, Երևանում մասնավորապես արդեն վարձով բնակարաններ չկան, հյուրանոցներում տեղ չկա, ռուսները աշխատավարձ են ստանում Հայաստանում բացված իրենց բանկային հաշիվների միջոցով, մի խոսքով Ռուսաստանը դատարկվում է այս պատերազմի ընթացքում և Հայաստանը լցվում ռուսական աուրան, որը ինչ-որտեղ նաև վտանգավոր է։ Մի օր էլ Հայաստանը կարող է Ռուսաստանը ղրիմ սարքել, բնակչություն էստեղ շատացնելով, և հետո այդ բնակչության իրավունքների համար քաղաքական պայքար տանելով։ Կասեմ, Երևանում ապրում են շատ ռուսներ, և դրա համար պետք է Երևանը և Հայաստանը միանա Ռուսաստանին ու առաջ կտան իրենց միութենական ցանկությունները։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանը իրեն է առաջարկել արևմուտքին աշխատել ընդդեմ Ռուսաստանի։ Իհարկե ստեղ կար Թուրքիա, բայց Թուրքիան աչքի ընկնող դեմք է, և պետք է ինչ-որ մեկը, ով կլինի անսպասելի, ում չեն կասկածի, և նա կկարողանա տակից ինչ-որ գործողություններ սկսել ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Եվ Ադրբեջանը ունի ցամաքային սահման Ռուսաստանի Դաշնության հետ, և նա միշտ ցանկացել է, որ ռուսը հայտնվի մի իրավիճակում, երբ Ադրբեջանը կկարողանա Ռուսաստանի Դաշնության հրահանգներին այլևս չհետևել և ապրել Ռուսաստանից անկախ Թուրքիայի հետ միասին, չմտածելով, որ կա ռուս-ադրբեջանական պետական սահման, իսկ այսօր Ադրբեջանը
Ունի ավելի շատ բան մտածելու Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսները ամենքեր կարող են ազդեցություն թողնել Ադրբեջանի վրա, և մի օր մեկ էլ տեսար ռուսական բանակը Մոսկվայից հրամանեստանում, որ պետքա ադրբեջանական ամեն կրակոցին սկսեն պատասխանել. Ադրբեջանի ղեկավարությունը շատ լավ հասկանում է, որ ռուսական զորքեր իրենց համար այնտեղ չեն տեղակայվել, տեղակայվել են Ղարաբաղի ժողովրդի համար և նաև կա սեփական շահ, և Ադրբեջանը ինչքան որ շուտ ազատվի ռուս խաղաղապահներից, այնքան իր օգուտն է Ռուսաստանին ուկրաինական այս պատերազմում թուլացնելը Ադրբեջանի համար լավագույն միջոցն է նաև Ղարաբաղում իրավիճակ սրելը։ Ղարաբաղում փորձում են իրավիճակ սրել, ռուսներին փորձում են ներգրավել այդտեղ, և հետո փորձում են այնպես անել, որ իրենք չէին ուզում, բայց ռուսները այնպես ստորաբար վարվեցին, որ պետքա լավի ռուս-ադրբեջանական հարաբերությունները։ Եթե Ռուսաստանը պարտություն գրի Ուկրաինայում, Ռուսաստանի դեմ դուրս են գալու անգամ ՀԱՊԿ-ի անդամ երկրները, լուր մնաց, որ Ադրբեջանը դուրս չգա։ Ադրբեջանը իհարկե առաջիններից է լինելու Թուրքիայի հետ միասին, այնտեղ կա կրոնական լիքը թեմաներ, կա ռազմական թեմաներ, ինչը որ իրենք շոշափում են։ Ռուսաստանը քրիստոնյա է, Ադրբեջանը Թուրքիան, Ղազախստանը, Ղրղստանը, Տաջիկստանը, Թուրքմենստանը, Ուզբեկստանը, այսպես շարունակ մի շարք պետություններ իրենք մուսուլմանական են և շրջապատել են Ռուսաստանին, ու բնականաբար կցանկանան քրիստոնյա Ռուսաստանի նկատմամբ գալ առավելության ու հաղթել նրան։ Ցավոք սրտի ռուս-ուկրաինական պատերազմը կրոնականը չէ, ցավոք սրտի եվրոպական երկրները, Ամերիկան, Ռուսաստանը իրենք քրիստոնյական պետություններ են ու այսօր պատերազմում են մեկը մյուսի դեմ։ Սա շատ վատ բան է, և սա ուղղակի միայն հիմար ղեկավարների պատճառով կարող էր տեղի ունենալ, և այս պատերազմը ուղղակի անիմաստ է, անիմաստ պատերազմ ապագայում պատերազմը կանխելու համար։ Եթե այսօր այս ռազմական գործողությունները չլինեին, միգուցե ապագայում ամեն ինչ արդեն ավելի հարթ լիներ, իսկ այսօրվա պատերազմը ինքը նոր պատերազմի հետք է թողնելու, վրեժի հետք է թողնելու, և Ռուսաստանը ավելի է մեծացնում ապագայում իր վրա լուրջ հարձակումների հավանականությունը արդեն ՆԱՏՕ-ի կազմով կամ Ամերիկայի կողմից։ Ամերիկան փորձում է իր կողմը քաշել Չինաստանին, իսկ Չինաստանի նախագահը Բայդենի հետ զրույցում շեշտեց հետևյալը, որ իրենք ոչ միայն չեն աջակցում Ռուսաստանին, այլ նաև ամեն ինչ անելու են, որպեսզի տնտեսական հարաբերությունները Ամերիկայի հետ ավելի մեծացնեն ու զարգացնեն Չինաստանը։